Ընդդիմադիր ուժեղ Հայաստան կուսակցության վստահված անձին ծեծելու դեպքից 10 օր անցել է, տեսախցիկով էր արձանագրվել բռնությունը, բայց ոչ մեկն ազատությունից չի զրկվել։ Բռնության ենթարկված Լևոն Հողիկյանը նույն օրը Ազատությանը պատմել էր, որ լիճքի վարչական ղեկավարը ԿՊԱ-ական Սիրակ Սիրականյանը ընտրության օրը խմբով հարձակվել ու ծեծել է իրեն։ Սկսեցին եւ ծեծկրտուկ հարվածներ։ Տվյալ ժամանակահատվածում սկզբում մենակ, հետո իրեն միացել են եւս մի քանի անձինք։ Այս դեպքով հարուցված քրեական գործով 2 հոգու մեղադրանք է առաջադրվել։ Մեկին առողջությանը թեթև վնաս պատճառելու եւ ընտրական հանձնաժողովների աշխատանքը խոչընդոտելու հոդվածներով, մյուսին միայն առողջությանը թեթև վնաս պատճառելու։ Երկուսին էլ արգելվել է երկրից բացակայել։ Իսկ նրանցից որ մեկն է լիճքի վարչական ղեկավարը, քննչականի լրատվականից հրաժարվեցին անուն նշել։ Ազատության հետ զրույցում բռնության ենթարկված տղամարդը պնդել էր, թե վարչապետ Փաշինյանի կուսակից Սիրակ Սիրականյանը համախոհների հետ իր վրա հարձակվել էր հաշվեհարդարի նպատակով։ Սիրականյանը ընտրական տեղամաս էր մտել որպես ԿՊ-ի երրորդ վստահված անձ, ինչը խախտում է։ Լևոն Հողիկյանն էլ հորդորել էր նրանցից մեկը դուրս գա, ու դրանից հետո ընտրական տեղամասի մոտ հարձակվել են ընդդիմության վստահված անձի վրա ու ծեծել, ինչից է բորբոքվել իշխող կուսակցության ներկայացուցիչը։ Սիրականյանին մինչ օրս լսել չի հաջողվում։ Օրերով մեր զանգերին ու նամակներին չի պատասխանում։ Այս դեպքն էլ Ավշարի ընտրական տեղամասում էր եղել։ Քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչն էր հարձակվել ուժեղ Հայաստանի վստահված անձի վրա։ Այս դեպքով էլ մեղադրյալ չկա։ Քննչականից ասացին, նախաքննությունը շարունակվում է։ Այս միջադեպն էլ քարոզարշավի ժամանակ եղավ ու նորից ոչ մեկը չի պատժվել։ Երբ տեսանյութով երևում է, որ ԿՊԱ-ական Արսեն Հարությունյանը հարվածում է ուժեղ Հայաստանի քարոզարշավի մասնակիցներից մեկին։ Հարությունյանը Մասիսի ավագանիում ԿՊ խմբակցության անդամ է եւ Երկրապահ կամավորական միության Մասիսի կառույցի ղեկավարը։ Նրան մեղադրանք չի առաջադրվել։ Մասիսի Նոր Գյուրին համայնքում քարոզարշավի ժամանակ հանդիպել էին իշխանության ու ընդդիմության անդամները։ Հետո քաշքշուկ էր սկսվել։ Ընդդիմադիրները պնդում էին ԿՊԱ-ականներն են սադրել վեճը։ ԿՊԱ անդամ Արսեն Հարությունյանն էլ թե ընդդիմադիրներն են գոռգոռացել, իշխանականներին թուրք ասել ու դրանից հետո ինքը պահանջել է, որ հեռանան։ Ես ընդհանրապես ուզեցել եմ այդ տղային ստացնեմ մեքենան, որ ինքը գնա, շարունակի իր ճանապարհը, բայց չստացվեց, չենթարկվավ, այս մի քիչ քաշքշոց եղավ էլի։ Փաշինյանի կուսակիցների մասնակցությամբ բռնության այս գործերի ընթացքը իրավապաշտպան Զարուհի Հովհաննիսյանի պնդմամբ խտրականության վառօրինակ է։ Օրենքն ու պատիժը ըստ կուսակցական հայացքների են կիրառվում, ասում է իրավապաշտպանը։ Հստակ խտրական մոտեցում է եւ օրենքի հավասարաչափ կիրառում չէ տարբեր կուսակցությունների եւ տարբեր քաղաքական հայացքներ ունեցողների նկատմամբ։ Տեսանյութերով արձանագրված բռնության այս դեպքերով ոչ մեկը չի պատժվել։ Մինչդեռ իշխող կուսակցության պաստառ պոկելը ճակատագրական դարձավ քաղաքացու համար, հիշեցնում է իրավապաշտպան Զարուհի Հովհաննիսյանը։ Արմեն Հովհաննիսյանը ձերբակալվեց իշխող ԿՊ-ի քարոզչական պաստառը պոկելու համար ու նույն օրը ինքնասպանություն գործեց։ Սա այն դեպքում, երբ պաստառ պոկելը վարչական խախտում է ու տղամարդուն կալանավորել էին օրենքից դուրս, շեշտում է իրավապաշտպանը։ Կոնկրետ որ խտրական մոտեցում է եւ օրենքի անհավասար կիրառում է, հստակորեն երևում է։ Քարոզարշավի օրերին արցախցի Արտուր Օսիպյանին բանտարկեցին Փաշինյանին հարցեր տալու համար, որ նույնպես օրենքի հետ աղերս չուներ ու արտառոց էր, շեշտում է իրավապաշտպանը։ Մինչդեռ իրավապահ մարմիններն ըստ նրա զսպող նշանակություն պետք է ունենան հատկապես իշխանություն ու լծակներ ունեցող մարդկանց նկատմամբ։ Այդ մարմինները զսպիչ որոշակի գործողություն են կատարում հենց իշխանություն ունեցողների նկատմամբ։ Դա նշանակում է, որ իշխանությունը ել ավելի ազատորեն է գործելու եւ խախտելու է մարդկանց իրավունքները։ Օրենքի խտրական կիրառումը ըստ Զարուհի Հովհաննիսյանի ել ավելի է ազատելու իշխանականների ու նրանց համախոհների ձեռքերը։